2015 թվականի երկրորդ կիսամյակում այսպիսի խնդիր առաջացավ, հատկապես այն ընկերություններում, որոնք ունեին բազմաթիվ տրանսպորտային միջոցներ, հատկապես թիրախային էին տաքսի ընկերությունները, որոնք ունեին 20, 30, 40, 50 տրանսպորտային միջոցներ, եւ ընկերության տնօրենները կամ գործադիր մամուլի ներկայությունները ամբողջովին զբաղված են այս ակտերի գործերով, թողել են իրենց բիզնեսը, իրենց ձեռնարկատիրական գործունեությունը, աշխատողների հետ կապված հարաբերությունները, զբաղվում են վարչական ակտերով, ինչու, որովհետև ճանապարհային ոստիկանությունը յուրաքանչյուր տասնյակ հարցումներ էր կատարում, թե ում է ամրակցված այս տրանսպորտային միջոցը, և ստիպված պետք է պատասխանեին։ Այն դեպքում, երբ որ վարորդները չունեին բավարար դրամական միջոցներ դուգանքներ վճարելու համար, դուգանքներ ուղղում են տրանսպորտային միջոցի սեփականատեր հանդիսացող իրավաբանականի տնօրենին։ Այսինքն տնօրենը ունենում էր տասնյակ հանույց հարյուրավոր վարչական ակտերի նկատմամբ, բայց ինքը իրավախախտում թույլ չէր տվել։ Ուղղակի հիմնավորում նա է, ճանապարհային ոստիկանությունը այսպես հիմնավորում է տալիս, որ հաշվի առնելով, որ ձեր վարորդը չունի բավարար դրամական միջոցներ, պատասխանատվության են գտակում տնօրենին։ Ինչ նշանակում չունի բավարար դրամական միջոցներ, որն է նպատակը, երբ մենք ցանկացած ճանապարհային ոստիկանության ղեկավարությանը հարցնենք, թե ինչու է այսքան վարչական ակտ կայացնում, նրանք կարող են ասել, որ մենք ցանկանում ենք, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում ճանապարհ տրանսպորտային հարաբերությունները կարգավորվեն, եւ այլ եւ այլ, եւ որովե դրամական գումար չեն ցանկանում, եւ այլ։ Սակայն հաստակազմից բխում է, որ իրենք նպատակը դա գումար գանձելն է, թե վարորդը չունի գումար, ապա տնօրենից այդ գումարը կգանձեն, եւ դրա նպատակը ոչ թե վարորդին պատասխանության ենթարկելն է, որպեսզի վարորդը հետագայում իրավախախտում թույլ չի տա, այլ տնօրենից գումար գործելը, որտեղ տնօրենը կհանդիսանա բարձրագույն պաշտոնատարանց, երբ ունենա դրամական միջոցներ։ Հիմա սա շատ վտանգավոր հարց է, այսինքն հետ վտանգավորություն ինչու՞ է կայանում, վարորդները իրավախախտ են, անընդհատ խախտում են դուր տալիս, բայց պատասխանության չեն ենթարկում, որտեղ դրամական գումարներ չունեն, բայց պատասխանության ենթարկում է ընկերության տնօրենը, բայց վարորդները շարունակում են իրավախախտում թույլ տալ, շարունակում են խախտել այլոց իրավունքները, քաղաքացիների իրավունքները, հետիոտների իրավունքները, տրանսպորտային միջոցի սեփականատեր իրավունքը, բայց ճանապարհային ոստիկանությունը որևէ կերպ չի միջամտում, որտեղ վարորդը չունի դրամական միջոցներ, պատասխանության չի ենթարկում վարորդին, որտեղ չունի դրամական միջոցներ, այսինքն այդ համակարգի հիմնական նպատակը գումար գանձելն է, իսկ գումար գանձելը տնօրենից կգանձենք, եթե վարորդը չունի բավարար դրամական միջոցներ, դա շատ վտանգավոր է, դա հակասահմանադրական է, իրենք լիազորված են, պետական մամուլները լիազորված են կատարել այնպիսի գործողություններ, որոնք սահմանված են օրենքներով կամ սահմանադրությամբ, 5-րդ հոդված, ներկայիս 6-րդ հոդվածը դա իրաշխավում է այդ սկզբունքը։ Սույն դատական գործով, երբ մենք դիմեցինք դատարան, ընկերության տնօրենը նկատմամբ կայացվել էր 63 վարչական ակտ, 63 վարչական ակտերը կայացվել են տարբեր տրանսպորտային միջոցներով, և նույնիսկ առաջին փաստակազմից ելնում է, որ չի կարող տնօրենը նույն օրը նույն ժամը լինել տարբեր տրանսպորտային միջոցներում, բայց պատասխանատվության ենթարկել իրեն, քանի որ իր վարորդներ, որոշ վարորդներ չունեն բավարար դրամական միջոցներ, և այս 63 վարչական ակտերը մենք վիճարկեցինք վարչական դատարանը, դա այդ գործը գտնում էր դատավոր Անի Հարությունյանի մոտ, և դատաքննության ժամանակ և նախնական դատական նիստի ժամանակ մենք դատարանը հարցում կատարեց ճանապարհային ոստիկանությանը և խնդրեց վարչական վարորդի ամբողջ նյութերը։ Ճանապարհային ոստիկանությունը ներկայացրեց դատանին գրություն, որի համաձայն տնօրենը չի պատասխանել հարցումներին, այդ իսկ պատճառով տնօրենի նկատմամբ են կայացել տվյալ վարչական ակտերը, սակայն ի զամանս մեզ տվյալ հարցման կից ներկայացված էր հարցումները, շատ տարօրինակ էր, ճանապարհային ոստիկանություն ներկայացնում է գրություն դատային, ասում է հայացվը հարցումին չի պատասխանել, բայց գրության կից ներկայացնում է հարցման պատասխանները, այսինքն հակասություն կա իր ասացի և ներկայացրած փաստաթղթերի մեջ, և դա տարօրինակ չէ, քանի որ ճանապարհային ոստիկանությունը ամեն խորամանկություն դիմում է վարչական դատարանում իր ուզածին հասնելու համար, օրինակ երբ որ այնպիսի փաստեր կա, որոնք անհնար է ապացուցել, օրինակ երբեմն տրանսպորտային միջոցի սեփականատեր հանդիսացող իրավաբանական անձանց տնօրենը բազմաթիվ վարչական ակտերն ու վերահսկողություն չեն կարող սահմանել, թե որով են ուղարկել, որով չեն ուղարկել, նրանք չունեն այդքան աշխատակազմ, ինչ որ ճանապարհային ոստիկանությունը, ուղարկում են հարցումը և մոռանում են, թե երբ են ուղարկել, և երբ դատարանը այդ հարցը բարձրացնում, ճանապարհային ոստիկանությունը չի ընդունում այդ հարցը, փաստաստվել չի ուղարկել, երբեմն մենք արդեն բերում ենք ներկայացնում ենք դատարանում հարցումը, և պատասխանում, որ ճանապարհային ոստիկանությունը արդեն ընդունում է փաստը,
Այսինքն բոլոր տեսակի խորամանկությունների դիմում է, որպեսզի իր կողմից կայացված վարչական ակտերը անվերջ ճանաչվեն։ Հարցումը չպատասխանվեց։ Հիմա այս փաստակազմով այս 63 վարչական ակտերի հասցեատերը հանդիսացել է ընկերության տնօրենը։ Ամբողջ գործից բխում է, որ այս գործով հայցվորը իրավախախ չէ, զանցարու չէ, քանի որ չի կարող տեսականորեն 1-2 ամսու ընթացքում վստահորդը մոտ 30 տրանսպորտային միջոցներով Երևանի փողոցներում տաքսի ընկերության տնօրենը վարի։ Այսինքն փաստակազմից բխում է, որ ինքը իրավախախ չէ եւ այս վարչական ակտերի նկատմամբ կայացնելու հիմնական նպատակը դա գումար գանձելն է, որոնն ունի շատ վտանգավոր հիմքեր, քանի որ այս բոլոր վարչական ակտերի կատարողները անպատիժ են մնացել եւ քաղաքում անպատիժ իրենց վախից են դրսեւորում։ Իսկ ճանապարհային ոստիկանություն այդ ժամանակամիջոցում դուգանում է տնօրենների եւ գումար է պահանջում տնօրեններից։ Եթե մենք փորձում ենք արդեն ավելի խորությամբ նայել խնդրին, այսպիսի փաստակազմ բերում ճանապարհ ոստիկ, ասում ենք տնօրեն ենք պատասխանության ենթարկում, որպեսզի տնօրենը ստիպի վարորդը տանի մուծի։ Այսինքն ինչ նշանակում ստիպի ծեծի, ջարդի, տունը վերցնի ձեր, այսինքն հանցագործության են դրդում ճանապարհ ոստիկանությունը քաղաքացիներին։ Դա շատ լուրջ խնդիր է, շատ լուրջ հիմքեր ունի, որոնք եթե խորությամբ մենք ուսումնասիրենք, ապա կտեսնենք, որ սա ամբողջությամբ լուրջ քննարկումների տեղ պիտի տա պետական համակարգում։ Մի կողմից ունենք բազմաթիվ տաքսի ընկերության վարորդներ, որոնք գույք ունեն եւ կատամ են իրավախախտումներ, որտեղ գիտենք պատասխանության չեն ենթարկվի, քանի որ ոստիկանությունը իրենց պատասխանության չի ենթարկի, որտեղ ինքը գումար չունի։ Երկրորդն է, ճանապարհ ոստիկանությունը ստիպում է ընկերության տնօրեններին, որպեսզի նրանք ստիպեն այդ վարորդներին, որպեսզի դրամական միջոցները ուղղացնեն։ Իսկ ինչպես պետք է ստիպեն, ես դրական կողմեր չեմ տեսնում այս գործի մեջ։ Այս փաստակազմը, այս գործերը հիմա արդեն 2016 թվականի հունվարի 8-ից նոր ուժի մեջ մտած օրենքով գրեթե վերացել է, որովհետև այլ հարցում չեն կատարում ճանապարհ ոստիկանությունը, միանգամից վարչական ակտ ուղարկում են ընկերության տնօրենին եւ ինքը կարող է բողոքարկել։ Դա նույնպես հակասահմանադրական է, քանի որ անձին չեն հարցրել, թե ինքը իրավախախտ է թե ոչ, ինքը ում նկատմամբ է փաստարկում, թե ով է կատարել իրավախախտում։ Այսինքն չեն հարցնում ակտի հասցեատիրոջը, թե դու ես արդյոք կատարել իրավախախտումը թե ոչ, եթե դու չես կատարել, ով է կատարել։ Սահմանադրական դատան այդ հարցին, երբ քննարկում էր այդ 32 հոդվածը, հում կատարեց երկու եվրոպական դատարանի նախադեպերի, որի համաձայն որոշեց, որ այս համակարգը Հայաստանապետություն սահմանադրական է։ Այդ եվրոպական դատարանի այդ երկու գործերը հետևյալ փաստակազմ ունեն։ Քաղաքացիներին հարցրել են, ով է եղել, իրենք հրաժարվել են պատասխանել եւ դուգանել են այդ քաղաքացիներին։ Եվ այդ համակարգը եվրոպական դատարանը ասաց, որ դա համապատասխան է եվրոպական կոնվենցիային։ Սակայն Հայաստանում այդ համակարգը չէ։ Հայաստանում չեն հարցնում, դու ես եղել թե ոչ։ Հայաստանում վարչական ակտը ուղարկում են եւ որևէ վարչական հարցը չի իրականացում։ Այսինքն բոլոր տեսակի միջոցներով հարմարացնում են նախադեպերը, կոնվենցիաները իրենց համակարգը արդարացնելու համար։ Եվ մենք նպատակ ունենք, որ այս գործերով արդեն մոտ ապագայում գործեր կան, որոնք կուղարկեն մարդու իրավունքների եվրոպական դատարան եւ կսպասենք մարդու իրավունքների եվրոպական դատարանի որոշմանը այս համակարգի վերաբերյալ։ Հետաքրքիր է խնդրի լուծումը։ Ընդամենը 3 ես մի տաքսու վարորդի հետ էի զրուցում, ով ասաց, որ մոտ 4 միլիոն դրամի դուգանքներ, պարտքեր, տոկոսներ քառապատկում այդ գործընթացի արդյունքում, այդքան ինքը պարտքեր ունի պետությանը, ու վստահեցնում է, որ ինքը երբևէ չի մուծել ու չի մուծելու։ Հիմա նման հարցեր ինչպես լուծենք, այս ճանապարհային ոստիկանությունը փաստորեն փորձում է ճնշում գործադրելով հենց տնօրինության վրա, տաքսի ծառայության տնօրինության, փորձում է խնդրին լուծում տալ, կամ էլ ավելի ճիշտ փորձում է գումար ներկանցել, բայց ինչպես անել, որպեսզի վարորդները քիչ զանցավոր լինեն։ Այդ փաստակազմը իրավիճակ շատ եվրոպական երկրներում, ինչպես նաև Հայաստանում արդեն արդի է, թե ինչպես
լուծել այս խնդիրը։ Լուծման տարբերակները շատ կարող են լինել։ Մենք բոլոր քաղաքացիներս հարկ վճարող ենք եւ հարկեր եք վճարում, եւ այդ հարկերից, ինչպես ձեզ հայտնի է, հազարից ավելի մենք տրանսպորտային միջոցներ ենք պահում, որպես մեր պաշտոնյաները հանգիստ վայելեն իրենց աշխատանքային օրը, կարողանան մտածել, կարողանան իրենց օրը կառուցել, եւ այդ օրվա ընթացքում ենք պետք է մտածեն ոչ թե ինչպես գումար աշխատել, այլ մտածեն թե ինչպես էս համակարգը լուծել, այս խնդիրը լուծել։ Եվ երբ մենք առաջարկում ենք որոշակի խնդիրների լուծման տարբերակներ, մեզ չեն լսում եւ իրենց առաջարկն են առաջ տանում, սակայն կարծում եմ, որ այս խնդիրը անլուծելի չէ, ինչպես մնացած բոլոր խնդիրները։ Բազմաթիվ խնդիրներ, հարցեր կան, որոնք կարող են լուծվել։ Օրինակ, վերջին շրջանում վարչական երկնով վերաբերյալ օրենսդրում եկավ նոր ինստիտուտ, երբ որ դուգակները չես վճարում 5000 դրամի համար, դու 6 ամիս զրկվում են վարորդական իրավունքից։ Հիմա եթե քաղաքացին բազմաթիվ դուգանքներ ունի, չի վճարում այդ գումարները, ինքը իրավա խախտել, չի դաստիարակվում, ինքը վտանգ է սպառում քաղաքացիների կյանքին եւ առողջությանը, կարող են անձին վարորդական իրավունքից որոշակի ժամանակահատվածում զրկել։ Բայց ոչ թե զրկել այն բանը, որ չի վճարում, այլ զրկել, որ շատ վիրավախախտումներ է թույլ տվել։ Որտեղ գումար վճարելով, եթե պետություն տեսնում ես, որ դուգանք ես ուղարկում, 10-ը դուգանք ուղարկում ես, 10-ն է վճարում, ու նույնիսկ 10-ը նույնիսկ ուղարկում ես, չպետք է մտածել, որ ոչինչ ուղարկեմ, ինքը կվճարի։ Գուցե դրանով արդեն չի դասիրակում։ Ոչ թե պետությունը պետք է գա այն եզրահանգման, որ ինչքան գումար վճարնակ դասիրակին, արդեն փաստակազմից տեսնում եմ, որ 10-ը 10-ն վճարես, բայց 11-ը արդեն ունի խախտում է կատարում։ Արդեն այլ միջոցը պետք է դիմես։ Այսինքն պետությունը ճանապարհային ոստիկանությունի դեմս այդ նորմը 6 ամիս զրկելու, կիրառում են դեպքում, երբ որ չի վճարում։ Ինչու՞։ Եկ կիրառեք այն դեպքերում, երբ որ 500,000 դրամի դուգանք ունի ինքի դեպքում, որ թեկուզ վճարված։ Այդ փաստակազմը լաբոխում, որ իհարկե նպատակ գումար հավաքագրելն է։ Փաստակազմից բխում է, որ դիսկ քիչ գումար չի, ավելի 30 միլիարդ հավաքագրվել է, 30 միլիարդ դրամը դա 1 տարվա գրեթե 1 տարվա ոստիկանության բյուջեն է։ 1 տարվա ոստիկանության բյուջեն է։ Դատական համակարգի 300%-ն է։ Ամբողջ դատական համակարգ Հայաստան Հանրապետությունում ծնում է 12 միլիարդ դրամով։ Ընդհանուր եվրոպական դատարանները, վարչական, վերաքնիչ, վճռաբեկ, արտադրության խորհուրդ եւ այլն, ընդհանեն 12 միլիարդ դրամ։ Միակ է ճանապարհ ոստիկանության գործը 30 միլիարդից ավելի բռնակ։ Դա ահռելի մեծ գումար է։ Ամբողջ ընթացքում թե ամբողջ 16 թվականից միջև առաջան, դա յուրաքանչյուր տարի մոտ 13-14 միլիարդ դրամ հավաքագրվում է։ Դա հավաքագրվում է այդքան։ Ինչքան կա, որ դերևս դարակայում է, դերևս կուտակում են քաղաքացիները, որոնք դրամական միջոցներ չունեն, բայց տուն ունեն, տրանսպորտային միջոց ունեն, եւ դրանք դահական ձեռք չի տալիս, ժամանակավորապես ձեռք չի տալիս, դերևս դրա կապողագրված չէ, որ դուգանքների հաստելով 1 միլիոնի կամ 2 միլիոնի տրանսպորտային միջոցը կդնեն աճուրդի կամ տունը կդնեն աճուրդի փողոցում կհայտնվի այդ անձնավորությունը։ Դա լուրջ խնդիր է, եթե անձը չունի դրամական միջոցներ, դա չի նշանակում, որ այդ դահական գումարները այդ անվերջ մնալու են։ Մի օր հավաքվելու է մի գումար են կազմել եւ այդ գումարով տուն է վաճառվելու, մեքենա է վաճառվելու։ Իհարկե հիմա սոցիալական խնդիրը Հայաստանում շատ բարձր է դրված եւ մոտակա ընտրություններն էլ իր դեր ունեն, եւ այդ փաստակազմից ըստ էության նաեւ քաղաքացիների սոցիալական իրավիճակից նաեւ այդպիսի քայլի չի դիմում դահական դուգանքներով տներ վաճառի, բայց բովանդակային առումով պարտավորություն ունի, պարտավորություն եւ դա ապագայում ռիսկ է, որ մարդիկ կզրկվեն իրենց վերջին ունեցածից։